դուք կանգնած եք Նիկոլ Փաշինյանի հետ, ձեր դիմիդ առանց ապացույց, դուք դավաճան եք, դուք Հայաստանի դեմ եք կանգնած, դու մի վիրավոր եք ինձ, լակոտը դու ես ու քո տղերը, հետս վիրավորական չխոսաս, դու իմ հայրենիքն ես ծախե, քո ուսական ղեկավարի միջոցով, հետս նորմալ խոսա, պարգևա վճաները լափում, ու ես երկիրը տանում եք որքեր, դրանք հետս լակոտ ու ես խոսում Amotum ne çek tarihi. Kur, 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 Sen gelsin verip patat atıp titikleri sattı. Hayır! Hayır!